Դատախազությունը Հայկ Մարությանի հայտարարությունների մասով հանցագործության որևէ հանգամանք չի հայտնաբերել։ Երևանի ավականու նիստի ժամանակ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից արված հայտարարությունների մասով կատարված ուսումնասիրությունների արդյունքում կոնկրետ հանցագործության հատկանիշներ, մատնանշող որևէ տեղեկատվություն, դրանք հիմնավորող որևէ հանգամանք կամ փաստական տվյալներ չեն հայտնաբերվել։ Արմենպրեսի հարցմանն ի պատասխան այս մասին ասել է ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Աբրահամյանը նշել է, որ դեկտեմբերի 22-ին Երևանի ավականու հայտնի նիստում ավականու առանձին անդամների կողմից արվել են հայտարարություններ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին պաշտոնանկանելու նպատակով անցկացվելիք քվեարկության համատեքստում Երևանի ավականու իմքայլը խմբակցության ղեկավարության կողմից իրենց իրական կամ ենթադրյալ ազդեցությունը օգտագործելով առանձին խմբակցության անդամների նկատմամբ ճնշումներ գործադրելու վերաբերյալ։ Առերևույթ պաշտոնյական հանցագործությունների հատկանիշներ ունեցող տվյալների պարունակությամբ հայտարարություններ էին արվել նաև Հայկ Մարությանի կողմից Երևանի քաղաքապետի պաշտոնում աշխատանքի ընթացքում անձանց պաշտոնից ազատելու կամ իրենց մերձավորների համար արտոնություններ ստանալու վերաբերյալ բարձրաստիճան պաշտոնատար անձանցից հեռախոսազանգեր ստանալու վերաբերյալ։ Դրանց կապակցությամբ ՀՀ գլխավոր դատախազությունն էր ստացվել նաև իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանի հաղորդումը։ ՀՀ գլխավոր դատախազությունը ՀՀ ոստիկանության ԿՎՈԳՎ ԿՏՀԴՊ վարչություններ ուղարկել ինչպես մամուլի համապատասխան հրապարակումները, այնպես էլ ՀԿ-ի կողմից ներկայացված հաղորդումը դրանցում նշվող հանգամանքները ստուգելու հանձնարարությամբ, ասաց Աբրահամյանը։ Աբրահամյանը նշեց, որ ելնելով իրականացված ստուգողական գործողությունների արդյունքներից, իմքայլը խմբակցության ղեկավարության կողմից խմբակցության առանձին անդամների նկատմամբ ապօրինի ազդեցություն գործադրելու դեպքի արդիվ ՀՀ ոստիկանության ԿՎՈԳՎ ԿՏՀԴՊ վարչությունում ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 180-181-րդ հոդվածով սահմանված կարգով նախապատրաստվել են նյութեր, պարզվել է, այդ թվում նաև ավականու մանդատից հրաժարված անդամի բացատրություններով, որ Երևանի ավականու իմքայլ խմբակցության ղեկավարը և խմբակցության քարտուղարը խմբակցության անդամների հետ տեղի ունեցած հանդիպումների և հետագա քննարկումների ընթացքում հայտնել են խմբակցության քաղաքական դիրքորոշումը Երևանի քաղաքապետին անվստահություն հայտնելու այդ հարցում միասնականություն դրսևորելու վերաբերյալ, հանցավոր բնույթ ունեցող ներգործություն չի դրսևորվել, հետևաբար վերջիններիս առարկներում բացակայում են ինչպես ՀՀ քրեական օրենսգրքի 311-2-րդ հոդվածով իրական կամ ենթադրյալ ազդեցություն օգտագործելը, այնպես էլ 308-րդ հոդվածով պաշտոնյական դիրքի չարաշահում և 309-րդ հոդվածով պաշտոնյական լիազորություններն անցնելը, հոդվածներով նախատեսված հանցագործությունների հանցակազմը։ Այս մասով կայացվել է քրեական գործի հարուսումը մերժելու որոշում, հայտնել է Աբրահամյանը։ Ինչ վերաբերում է Հայկ Մարությանի հայտարարությունների մասով իրականացված ստուգողական գործողությունների արդյունքին, Աբրահամյանն ասել է, որ դրանք թողնվել են անհետևանք։ Խնդիրն այն է, որ նրա կողմից նշված հանգամանքների ուսումնասիրության շրջանակում Հայկ Մարությանը հրավիրվել է ՀՀ ոստիկանության քրեական ոստիկանություն, սակայն ներկայանալով նա հրաժարվել է հաղորդում և որևէ բացատրություն տալուց, նշել է, որ իր հայտնած որևէ անձի կողմից իրեն զանգահարելու տարբեր հարցերով դիմելու և միջնորդելու ընդհանրական դեպքերի վերաբերյալ կոնկրետ անձանց և հանգամանքներ չի կարող նշել, դրանց վերաբերյալ խոսել է պարզապես մատնացույց անելու համար իր գաղափարական և սկզբունքային մոտեցումները, ուստի այդ դեպքերին առնչվող որևէ տեղեկատվություն և պարզաբանում չի կարող տրամադրել և չի ցանկանում հանցագործության վերաբերյալ հաղորդում տալ։ Այսինքն, այս մասով կատարված ուսումնասիրությունների արդյունքում կոնկրետ հանցագործության հատկանիշներ մատնանշող որևէ տեղեկատվություն, դրանք հիմնավորող որևէ հանգամանք կամ փաստական տվյալներ չեն հայտնաբերվել, եզրափակել է Գոր Աբրահամյանը։ Ադրբեջանական կողմի դիրքերն ամբողջ գիշեր այրվում էին, մեր տղաներն ուժեղ հակահարված են տվել, վերին շորժը վարչական շրջանի ղեկավար։ 3 հունվարի 11-ին տևական ժամանակ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ էին բացել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի վերին շորժա բնակավայրի հատվածում գտնվող հայկական զինված ուժերի դիրքերի ուղղությամբ։ Վերին շորժա բնակավայրի վարչական ղեկավար Արտյոմ Երանոսյանը ցիվիկ կետեմի հետ զրույցում ասաց, որ երեկվանից մոտավորապես ժամը 20:30-ից մինչ այս պահը կրակոցների ձայներ այլևս չեն լսվում գյուղում։ 3 ժամը մոտավորապես 15:00-ից ադրբեջանական կողմն ամբողջ տարածքով մեկ իրենց տարբեր դիրքերից սկսեցին կրակել մեր դիրքերի ուղությամբ, հայկական կողմը ուժեղ հակահարված տվեց, ճիշտ է, մենք ափսոսում ենք մեր զոհերի համար, բայց ես դիրքերում եմ եղել։ Եվ համոզված եմ, որ ադրբեջանական կողմը շատ վնաս է կրել և ոչ միայն տեխնիկական, մենակ տեսնեիք, թե ոնց էին այրվում նրանց դիրքերը, պատմեց Արտյոմ Երանոսյանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը 3 թեպետ հայտարարել է իրենց կողմից միայն մեկ զոհի մասին, սակայն Արտյոմ Երանոսյանը համոզված է, որ հակառակորդի կորուստներն այդքանով չեն սահմանափակվում։
Ադրբեջանական կողմը մեր տարածքում չի կարող առաջընթաց ունենալ, թեպետ մայիսից գրակում են, բայց ոչ մի սանտիմետր առաջ չեն եկել։ Մեր տղաներն ուժեղ հակահարված են տալիս, նրանց դիրքերն ամբողջ գիշեր այրվում էին, ընդգծեց վերին շրջավարչական շրջանի ղեկավարը։ Նրա խոսքով Ադրբեջանի ԶՈՒՆ մոտ 7-8 հատ անօթաչու սարքեր է կիրառել, և հայկական կողմը ոչ թե հակառակորդի կրակոցներից է զոհեր ունեցել, այլ Ադրբեջանի կողմից անօթաչու սարքերի կիրառման հետևանքով։ Բնակիչները մայիս ամսից կրակոցների ձայները լսում են, կրակոցներն արդեն սովոր ական երևույթ են դարձել, եւ ոչ մի խոչապ չկա բնակիչների մեջ, հավելեց Արտյոմ Երանոսյանը։ Նշենք, որ 3 ՀՀՊՆ-ն հաղորդագրություն տարածեց համաձայն որի հունվարի 11-ին ժամը 15:15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Գեղարքունիքի մարզի վերին շորժայի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմի պատասխան գործողություններով հակառակորդի կրակը որոշակի ժամկետով լրացվել է, սակայն ադրբեջանական կողմը վերսկսել է կրակել։ Ըստ ՊՆ հաղորդագրությունների, հայկական կողմն ունի 5 վիրավոր, 3 զոհ, Ադրբեջանի ՊՆ-ն հայտնել է դեռևս 1 զոհի մասին։ Ուրեմն բուկմեկերական ընկերությունը ընդհանրապես խաղամուլության այս թեման շատ վաղուց է քննարկվում, ու այս նախագիծը բավականին վաղուց դրված էր հանրային քննարկման, ու մի քանի ասպեկտ ունի հարցը։ Մենք գրեթե բոլոր տնտեսվարող սուբյեկտներին վերաբերում է, եւ բուկմեկերական ընկերություններին, եւ մեդիադաշտին, եւ գովազդային գործակալություններին, դրա համար մի քանի անգամ հանդիպել ենք տարբեր շրջանակների հետ ու քննարկել ենք։ Ես համաձայն եմ, որ գովազդի սահմանափակումներ մտցնելով այս խնդիրը ամբողջությամբ չի լուծվում, բայց նաեւ ես այն լրացուցիչ գործոններից մեկն է, որով պետքա կանխել այս երևույթի հետագա ավելի արագ տարածումը, ճիշտ նույնքերպ, ինչպես ծխախոտի դեպքում, կամ ճիշտ նույնքերպ, ինչպես ալկոհոլային խմիչքների դեպքում։ Ուրեմն, նախ սկսեմ այս վերջի դիտարկումից, այդ թիվը ճիշտ եք նշում, մանավանդ որ մարդիկ իրենց գործունեությունը պլանավորել են ըստ եկամուտների, բայց մենք իրենց այդ հանդիպման ժամանակ ենք նշել, ցավոք սրտի վատ է, որ ունենք այս իրավիճակը, երբ որ մեդիադաշտը նստած է բուկմեկերական գովազդի ասեղի վրա, պայմանական ասած, բայց ունենք այն, ինչ ունենք, ու ոնց որ ֆինանսների նախարարության մեր գործընկերներն էլ համակարծիք են, որ լուծումը պետք է փորձենք հնարավորինս անցնցում կազմակերպել, որ իրանք էլ ադապտացվելու ժամանակ ունենան։ Չնայած մյուս կողմից էլ, եթե խաղամուլությունը ինտենսիվ տեմպերով աճում է, մենք այս կարգավորումները ինչքան ուշ մտցնենք, կարող արդեն անիմաստ դառնա, այնքան տարածվի։ Այդ լուծումները կքննարկենք։ Մենք զուգահեռաբար մի բան էլ ասեմ, եթե գովազդային բյուջեի 40-50%-ը բուկմեկերական ընկերությունների գովազդն է, սա չի նշանակում, որ բուկմեկերական գովազդի դուրս գալուց իրենց եկամուտները 40-50%-ով էլ պակասելու են, որովհետև դրանք փոխարինի այլ գովազդ, մի հնարավոր է ոչ ամբողջությամբ, ոչ նույն գնով, բայց մասնակիորեն այս վնասը ծածկելու է։ Ու եթե այս վնասն էլ համադրում ենք, օրինակ, գովազդային ընկերությունների վնասը, լրատվամիջոցների վնասը համադրում ենք այն վնասի հետ, որը տնտեսությունը կրում է այս